Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Անի։ Արդեն պետք է բաուր հասանելի հարաբերության կառավարության եւ հասարակապես բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության համից ուզում եմ ձեզ ջերմորեն ողջունել Հայաստանում եւ երախտագիտություն հայտնել ամենամիջազգային զարգացման գործակալությանը եւ առհասարակ Ամերիկայի ժողովրդի 11-ը շարունակ Հայաստանի ցուցաբերած աջակցության համար։ Դուք մեզ համար առաջին գործընկերի հանդիսան, ժողովրդավարության համարակման և Հայաստանի թվային վերապոխման օրակարգի իրականացման գործում աշխարհում, որտեղ տեխնոլոգիաները արագ փոխում են մեր ապրելակերպը, թվայնացումը դարձել է շարժիչ ուժ տնտեսությունը և նորարարությունը խթանելու և կարող զարգացում ապահովելու համար։ Առանց ծառայությունների թվայնացումը միայն տեխնիկական վերածնունդ չէ մեզ համալականում, այն հիմնարար վերափոխում է, որը ուղղված է հանրային ինստիտուտների նկատմամբ մեր քաղաքացիների վստահության համապատմանը, ինչը ժողովրդավարության հիմնակարգից է։ Մեր նպատակն է ծառայությունները դարձնել ավելի հասանելի, թափանցիկ և արդյունավետ, բարձրացնելով քաղաքացիների գոհունակությունը պետության հետ ամենօրյա շփումներում։ Թվային վերափոխման այս ճանապարհին մենք խորապես կարևորում ենք ամենամիջազգային զարգացման գործակալության ունեցած ներդրումը։ Մենք բարձր ենք գնահատում հատկապես ծառայությունների օպտիմալացման, իրավապահպանության, անպայման տեխնոլոգիաների ներդրման ուղղությամբ մեր համատեղ աշխատանքները։ Ծառայությունների օպտիմալացման ու քաղաքացիական դարձնելու նպատակով մենք սկսել ենք իրարու տարբեր ժամանակակից մեթոդաբանություններ և վերջին իսկ գործիքակազմերով ներկայումս բարելավում ենք ապրանքների ներմուծման և բիզնեսի գրանցման ու իրավունքների պաշտպանության, ինչպես նաև այլ ընթացակարգեր։ Արդյունքում մենք ունենանք ամբողջությամբ թվայնացված նոր ծառայություններ, որոնք հասանելի կլինեն քաղաքացիների համար ծառայությունների մատուցման ազգային հարթակում։ Մեր համատեղ աշխատանքի մեկ այլ ձեռքբերում եղել է ծառայությունների մատուցման հարթակի բյուջեային տարբերակի նախատիպի մշակումը։ Այս նոր արարությունը ավելի է մոտեցնելու ծառայությունները մեր քաղաքացիներին, ապահովելով կենսական ծառայություններից ցանկացած ժամանակ, ցանկացած վայրում օգտվելու հնարավորությունը։ Բարձր տեխնոլոգիաների թվայնացման և կիբերանվտանգության ոլորտում Հայաստանի մրցունակության բարձրացման համար չափազանց կարևոր են ներդրումներ կատարել հուսալի թվային ենթակառուցվածքներում, դարձնելով Հայաստանը ավելի դիմակայուն կիբերհանցագործությունների նկատմամբ։ Թվայնացման գործընթացների զուգահեռ չափազանց կարևոր է նաև հոգատար լինել առավել խոցերի խմբերի նկատմամբ և կիբերանվտանգության ապահովման մեջ մեր գործունեության հիմնական ուղղությունները ներառում են թվային ենթակառուցվածքների և կիբերանվտանգության միջոցառումների կատարելագործումը։ Մենք մեծապես շնորհակալ ենք Միացյալ Նահանգների կիբերանվտանգության ոլորտում Հայաստանի կարողությունների ամրապնդման գործում շահանակական աջակցության համար։ Նախորդ տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալության հետ համատեղ կիբեր կարողությունների գնահատման մի շարք վարժություններ է իրականացրել։ Մենք լիահույս ենք, որ համատեղ ջանքերով առաջիկայում կկատարելագործենք նաև այս ոլորտի օրենսդրական դաշտը և պետության կիբերանվտանգության կարողությունները։
ԱՄՆ ՄԶԳ-ի աջակցությամ մենք այս տարի առաջին անգամ AWS-ի կողմից իրականացրին կառավարության ՏՏ ենթակառուցվածքի շարունակականության վերաբերյալ ուսումնասիրություն, բարձրաստիճան պաշտոնյաների ուսուցում և կարողությունների զարգացման աշխատանքներ, որոնք նշանակալի էին մեր թվային ճարտարապետության ձևավորման և առհասարակ մարդկային կապիտալի զարգացման համատեքստում։ Այս ամենը համահունչ է նաև Հայաստանի Հանրապետության 2021-2026 թվականների կառավարության ծրագրով ստանձնած մեր պարտավորություններին, և մենք կարևորում ենք ամենամիջազգային զարգացման գործակալության աջակցությունը AWS-ի հետ մեր աշխատանքներում։ Վերջերս նաև որպես թարմ տեղեկատվություն ցանկանում եմ հայտնել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ընդունել է ամպային առաջինը քաղաքականությունը, որով իրավական հիմք է դրվում ամպային առաջադեմ ենթակառուցվածքների զարգացման համար։ Պետք է նշեմ, որ նախորդ ամիս Վաշինգտոնին կատարած այցի շրջանակներում մենք հյուրընկալվել ենք նաև Amazon-ի Amazon-ում մեր գործընկերների հետ ունեցել ենք չափազանց կարուցողական և հարցունավետ հանդիպում, և Amazon-ի Amazon Web Service-ի մեր գործընկերները անմիջապես արձագանքել են ամպային առաջին քաղաքականության Հայաստանի կողմից ընդունված այս քաղաքականության և դրսևորած կամքի։ Վստահաբար այս հարցում ևս մենք համագործակցելու ենք ամերիկյան մեր գործընկերների հետ, ապահովելու պետական և մասնավոր հատվածում կարողությունների զարգացումը ամպային տեխնոլոգիաների անցնելու նպատակով։ Եզրափակելով խոսքս, ես կրկին ցանկանում եմ ընդգծել Միացյալ Նահանգների հետ մեր գործընկերության կարևորությունը Հայաստանում տեխնոլոգիական նորարարությունների խթանման և կիբերանվտանգության ապահովման գործում, իշա ավելի դիմակայուն և տեխնոլոգիապես զարգացած Հայաստանը։ Եվս մեկ անգամ